Աստծո ծառայեք, այլ Նիկոլի։ Դուք ինքներդ եք ձեզ վարկաբեկել, դուք ինքներդ եք ձեզ իջացրել այդ մակարդակի։ Վախեցել եք։ Չի կարելի վախենալ, տղամարդը վախենալու համար չէ, ընդհանրապես մարդը վախենալու համար չէ։ Նամանավանդ դուք Աստծո ծառաներ էիք։ Ու դուք փոխեցիք ձեր ծառայությունը Նիկոլին ծառայելու հետ։ Հիմա փողի դիմաց եք փոխել, թե կալանավորվելու վտանգի բացարձակապես որևէ տարբերություն իմ համար չկա, որովհետև փաստը մնում է փաստ, դուք դավաճանել եք Աստծուն։ Դուք վեհափառ հայրապետին չեք դավաճանել, դուք Աստծուն եք դավաճանել։ Եվ հավատացեք, Նիկոլը ձեզ դեռ այդքան է նսերմացնելու, այդքան է օգտագործելու, որ ինքներդ ձեզանից հայելու մեջ նայելուց զզվելու եք։ Այսքանը, Մարիամ ջան։